Երեկ տեսանք, ուշ երեկոյան Նիկոլ Փաշինյանը տեսանյութ էր հրապարակել, որտեղ հանդիպել էր վեհափառի հրաժարականը պահանջող եպիսկոպոսներին, արքեպիսկոպոսներին եւ այդ ծանոթ չեք հայտարարության տեքստին։ Ամեն դեպքում պլան են մշակել, ըստ որի ինչպես պետք է լինի հեռացումը եւ ինչ պետք է հաջորդի տեղապահի ընտրություններ, հետո արդեն վեհափառի ընտրություններ։ Այս ընդհանուր գործընթացը եւ մինչեւ այս պահն էլ ինչպես է գնահատում եւ ինչ ասելիք ունեք։ Եկեղեցին ունի իր եկեղեցական ազգային ժողովը, որ կընտրի հայոց հայրապետ, ազգային ժողովը ընտրած է հայոց հայրապետ, մենք ունենք հայոց հայրապետ եւ եկեղեցին ունի իր կանոնները, դարավոր կանոնները, որով կվարվի եւ կառաջնորդի իր վարչական գործերը, եւ ըստ այդ կանոններուն եկեղեցին պիտի շարունակի ծառայել իր ժողովրդին։ Երեկվա լուրերից ես տեղյակ չեմ։ Շնորհակալ եմ։ Նիկոլ Փաշինյանը տեսանյութ է հրապարակել Չեմ տեսել։ եպիսկոպոսների հետ։ Չեմ տեսել, հիմա եմ Հիմնական շեշտը վեհափառի հեռացումն է, Դե տեղապահի ես ընտրությունն է։ ես կնայեմ, նոր կհասկանամ ինչ Իսկ է։ այսօր ժողով նախատեսված է Սրբազան։ Չգիտեմ։